շատ կարևոր է, երբ ծրագիր սկսվում է 2 կամ 3 մասնակցողների կողմից, իրենք հավատան ծրագրի կապարին եւ ծրագրի հեռանկարին։ Ուրախ Ախր շնորհավոր։ Ոտաշները շատ մոտ հիմնականում բանակային եւ նավատորմերի վրա է նմանատիպ գործիքներ լինում։ Եվ սա իրականում կարծում եմ մենք ունենք եւ մեկ էլ աստղադիտարան է։ Արդեն դուք այսօր ականատես եղաք տեսնելով համապատասխան նոր տեխնոլոգիաներ գիրառվում, որ ավելի օգնի մեր այսօրվա ունեցած հարուստ կենսաբազմազանությանը ավելի բացահայտել, ավելի բահբանել, հատկապես որ մեր տարածաշրջանը եւ հատկապես Հայաստանում կա այնպիսի հարստություններ, որ չկա մեր հարևան երկրներում, եւ դրա համար մենք ամեն ինչ պետք է անենք եւ աշխատենք, որ դա բահբանենք եւ ինչու՞ չէ, միգուցե բացահայտել նոր գաղտնիքներ, որը բնությունը մեզ պահում է եւ մի քիչ հետո ընթացքում ապակայում դա մենք կտեսնենք։ Ահա Վարդենը սխում մեզ Եվ ինքը վերադառնում է տուն։ Մեր 10 տարվա անցած ճանապարհի ընթացքում դուք լավ գործընկեր եք։ Դուք եւ ձեր գազམ་ագերբությունը այնպիսի վստահելի գործընկեր եք, որ մենք կարող ենք անպայման երկար ճանապարհ շարունակել իրար հետ իրականացնելով տարբեր տեսակի հաջողակ ծրագրեր, ինչպես այս ծրագիրը եւ մենք տեսնում ենք արդեն տարի առ տարի թե ինչպես մեծանում ընդլայնում է այս ծրագիրը։ Եվ այս առիթով մենք թողարկել ենք շատ սահմանափակ քանակով ոսկե մեդալներ, որը նշում է մեր 10-ամյակը հյուսասելմտեսին եւ ուզում ենք մեկը նվիրել, հատկացրել դալ ցեզ եւ այստեղ մի փոքր քրություն կա, ես պիտի խնդրեի որ դուք կարծայիք։ Հպարտ ենք ձեզ հետ տարիների մեր փայլուն համագործակցության։ Շնորհակալություն ենք հայտնում աննացորդ նվիրման, թիմային աշխատանքում դրսևորված հավատարմության եւ դժվարությունները պատկով հաղթահարելու համարձակության համար։ Վստահ ենք, որ միասին անցնելու ենք հաջողությունների նոր ճանապարհներ։ Շնորհակալ եմ ձեզ շատ։ Ամենամեծ պրոյեկտներից մեկը, որ այսօր արդեն հիմք է դրվում վայրի բնության եւ մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի համագործակցությամբ Vivasel MTS ընկերության հետ, դա ուրեմն վտանգված տեսակների բազմացումն ու վայրի բնություն բաց թողման ծրագիրն է, որի մեկնարկը այս տարի սկսվում է, համագործակցելով նաև Երևանի կենթանաբանական այգու հետ։ Այս համագործակցությունը շատ կարևոր են դիտում նաև միջազգային կառույցները, որոնք պատրաստ են մեր կողքին կանգնելու, եւ սա երկարատև ճանապարհ է, որը կարծում եմ հաջողությամբ պիտի պսակվի, եւ տեսակները, որոնք որ իրոք վտանգի տակ են, կկարողանանք ուրեմն այդ միջոցով շատ մասնագիտական նուրբ աշխատանքի միջոցով ապահովել իրենց ուրեմն սպառումից։ Դե այս արկավորումները ուրեմն կարծեմ մեր մյուս կազմակերպություն, ինչպես նաև պետական կառույցները երևի թե կնախանձեն մեզ, բայց հուսանք դա կլինի բարի նախանձ, որովհետև ընդհանուր համագործակցության շրջանակներում այս բոլոր սարքերը կարող են ծառայել բոլորիս ուսումնասիրելու, պահպանելու մեր կենսաբազմազանությունը։